փորձագիտական մակարդակի կարծիքը։ Նարիշկինն է, հետախուզությունն է։ Գնահատում ենք մեր ռուս գործընկերների ժողովրդավար ընտրությունների անցկացման փորձի, մեզ փոխանցման փորձերը, որպես չէ, բնավ, ինչի վերցրիք, որ ծանր։ Որտեւ այնտեղ ակնհայտ խախտումներ են, եւ Ռուսաստանի նախագահը Չէ, կներեք, հիմա հազար ներողություն։ Մենք դա ձեր անձնական տեսակետն է, խնդրեմ դա ինձ չվերագրել։ Մենք շատ բարձր ենք, մենք շատ բարձր ենք գնահատում, որ մեր ռուս գործընկերները որոշել են իրենց ժողովրդավարական հմտությունները նաև փորձեն փոխանցել մեզ, մենք դա բարձր ենք գնահատում, ենք ուսումնասիրենք նրանց բոլոր հայտարարությունները ու առաջիկայում էլ գիտեք, որ Ռուսաստանում էլ են ընտրություններ անցկացվելու, վստահ եմ նաև դե Ռուսաստանը ավելի մեծ, ավելի հարուստ պետություն է, գուցե այնտեղ ավելի լավ են անցկացվում ընտրությունները, կնայենք, կուսումնասիրենք, տեսնենք։ Պարոն Ալեքսանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ եթե չլիներ այդ ընտրակաշառքը, չլինեին այդ, չգիտեմ, ոնց դուք եք ասում, ընտրություններին դրսից բռնությամբ, նաև, չգիտեմ, ստիպողաբար բերելու այդ մեթոդները, դուք ամեն դեպքում 54%-ից ավելի քվե կստանայիք։ Տոկոսներից չեմ խոսում, բայց ասում եմ անհամեմատ մեծ կլիներ մեր ստացած տոկոսը, որպես այդ ու սա ակնհայտ ճշմարտություն է, ու սա ապացուցվում է մի քանի եղանակով, որպես այդպեսին, ուղղակի նայեք, եթե չեմ սխալվում, երկու անկախ հարցում ա եղել որպես այդպեսին, մեկը որն էր, այն Even Report, եթե չեմ սխալվում, եւ IRI, երկուսն էլ բացեք այդ հարցումները ու նայեք, ում ձայներն են անհամեմատ։